Ես ասում Նիկոլական։ Մենք բոլորս էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք։ Իսկ նիկոլական լինելը, իսկ նիկոլական լինելը պատիվ է եւ ոչ մեր թագավորն է, եւ մենք պարտավոր ենք եւ պետք է հարգենք մեր վարչապետին, որպես մեզ Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Մենք Հայաստանի Հանրապետություն ենք, թագավորություն չէ։ Շարունակում ենք։ Խոսքի ասեցի, ասի մեր վարչապետ։ Մենք ավարտենք, դուք հետո դուք որպես քաղաքացի ձեր տեսակետը կարող եք։ Դե իրեք հոգով վրա եք տալիս, ես էլ Չէ, շնորհակալ եմ։ Վրա տալը քրեական բան է, հանցանք մի հոդվածը գործում է։ Մենք արդեն իմունիտետ ունենք, դիմադրում ենք։ Ժամանակին էլ ինքս էր վրա տալիս եւ որպես լրագրող։ Ձեր հոդվածով վախեցնում եք։ Եթե հոդվածը ունի ձեր վրա, այդ հոդվածը մեր վրա է, մի խանգարեք էլի։ Շարունակենք։ Բայց հարգելի քաղաքացի, շարունակենք ու զրուցենք։ Ճանաչում եք իրեն, պատգամավոր է։ Ես չեմ ճանաչում, բայց Հայաստանի քաղաքացի։ Բա ասում եք բոլորը նիկոլականներ են։ Տեսեք, որ մեր Հայաստանի Հանրապետության հոգևոր արժեքներ կրող, հոգևոր արժեքներ կրող քաղաքացիներ են հավաքված այստեղ։ Ինչ այնտեղ բան չկա, եկեղեցի չկա, որ Ինչի՞ չկա, չկա։ Այնտեղ էլ ենք մտնում, ստեղ էլ ենք մտնում։ Մարդու իրավունքն է։ Էջմիածին էլ կեթանք։ Որ Փաշինյանը չասաց, չէ, գալու եք էլի։ Էլ եմ գնացել, խի։ Չէ, ստեղ գալու եք, որ Հա, հա, անցյալ անգամ իմ կամքով եկել եմ։ Անգամ էլ ասել ինչ-որ։ Ով պետք է ինձ ասի։ Խի պետք է ասի որ։ Կոչ արել, գալու ստեղ։ Ինչ կոչ։ Ես գիտեմ որ գալու եք։ Կարող էր մարդը չլսել այդ կոչին, չհետևել եւ չգալ։ Քոչարյանը անում, Կներեք, էլի, ես Ախր Քոչարյանն ու Սերժ ինչ կապ ունի ստեղ, ես Նիկոլ Փաշինյանը կոչ չի արել։ Շնորհակալ եմ պաշտպանության համար, ավարտենք։ Ձեր Սերժը, խնդրում եմ, գնացեք եռակողմ իրար հետ ջանացեք, ջանացեք։ Հիմա թողեք մենք խոսենք, հա, ձեր Այն որ հասանք Քոչին ու Սերժին։ Ախպեր, Քոչն ու Սերժը ինչ կապ ունին իմ հետ։ Ես դուք փռիչամ։ Դե ուրեմն միակողմանի հարցեր մի տաք։ Արդեն մոռացա միտքս որտեղ կտրեցի։ Շնորհակալ եմ նախ ձեր։ Նիկոլական լինելը պատիվ է։ Այո, լրագրողը նշում է էլի։ Փաշինյան, պարոն Փաշինյան։ Մեծարգո վարչապետ։ Չի ասում եք Ռոբերտ Քոչարյան, ասում եք Նիկոլ։ Մարդու Նիկոլական լինելը հպարտություն։ Ինչի որ Քոչարյանը Նիկոլ եք ուղղակի ասում։ Նիկոլ Փաշինյան, Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Մենք չենք խորշում ասել Նիկոլ Փաշինյան, Նիկոլ Փաշինյան։ Իսկ որ ուրիշ տեղ զրույց եք տալիս Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Այ բայց իրանց եղբայր, խի մեր Հայաստանի Հանրապետության վարչապետին ասում եք Նիկոլ։ Բա ինչ ասենք։ Նիկոլ Փաշինյան, Նիկոլ Նիկոլ Փաշինյան, բայ։ Բա Փաշինյան խի չես ասում։ Ասում եմ Նիկոլ Փաշինյան, Տիկին Պալյանը ասում է Նիկոլական լինելը պատիվ է։ Չի ասում, Վահե Մակարյանը ասեց, այստեղ հավաքվել են նիկոլականները։ Այո, նիկոլական լինելը։ Այստեղ, այո, ես էլ ասում եմ, այստեղ հավաքված են Հայաստանի Հանրապետության հոգևոր արժեքներ կրող քաղաքացիները, իսկ ձեր ձևակերպմամբ այդ նիկոլական, որ ասում եք, նիկոլական լինելը պատիվ է եւ ոչ ամոթանք։ Հայաստանի Հանրապետության ընտրված վարչապետը, խնդրում եմ, էլի հարգելի քաղաքացի, ավարտեմ միտքս։ Մենք շատ ենք հարգում եւ ողջունում ենք իրանց։ Լավ իմացեք։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր վստահում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սերն ու վստահությունը եւ վայելում է սերն ու վստահությունը, եւ ես ձեզ ուզում եմ վստահեցնել, քանի որ նորից քաղաքական երանգներ տվեցիք, մենք 26 թվականին վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ նորից ստանալու ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ձայների մեծամասնությունը եւ նորից ի տխրություն ձեզ Արդեն ձեր ասածով թվանկարչությամբ զբաղվի բան անի, հա, տենց իրան տենց եք ասում։ Ձեր քաղաքական հայրերի ձեռագիրը մեզ չվերագրեք։ Մենք վերջ ենք տվել այդ ձեռագրին։ Եկեք անուններ չհնչեցնեմ, քաղաքացին խոսեց բավականին դրա մասին։ Վիրավորական եւ գնահատական։ Իսկ իմ ասածի հիմքում քաղաքական հայրը ո՞րն է։ Իմ ասածի հիմքում ընկած է քաղաքացիների հետ ամենօրյա շփումը, մեր կատարած աշխատանքը եւ խնդրում եմ այստեղ Մուկուչյանին կամ այդ հայտնի նկարչական գործունեությունը չհիշեք։ Ես հեգնեցի ձեր ասածը, երբ որ հեգնում եք, չէ, նախկինում ասում եք Մուկուչ, չէ, ես ասում եմ մենք կրելու ենք ընտրությունները։ Մուկուչյանին չեք ասում, նկարչություն է անում, չգիտեմ, չէ, նկարչության հետ։ Մենք առանց նկարչության, մենք լեգիտիմ ընտրություններով, ես ասում եմ ինչ գիտեմ, որովհետեւ ես վստահ եմ, որովհետև տեսնում եմ մեր ամենօրյա աշխատանքը, ավարտում եմ ձեր քաղաքական հայրը, նորից եմ կրկնում, դուք շատ լավ գիտեք ով է, ես այլևս չեմ պատասխանում ձեր հարցերին, ստեսություն, շնորհակալություն։ Ես ձեզ չեմ վիրավորում։ Ձեր քաղաքական հայրն էլ Նիկոլ Փաշինյանն է։ Ես ձեզ չեմ վիրավորում, ես ասում եմ Նիկոլ Փաշինյանի նման քաղաքական հայր ունենալը դա պատիվ է։